Երեկվա իմ վիդեոյի կոմենտներում ամենահաճախ ինձ տրված հարցը նրա մասին է, թե ես ինչքան եմ, քանի ժամ եմ աշխատում։ 10-ից մինչև 12 ժամ, 11 ժամ պատրիատ քշում եմ, մինչև գալի հասնում եմ տուն, լինում է մի կես ժամ 40 րոպե էլ մինչև տուն գամ, այսինքն ժամը 8-ին առավոտ դուրս եմ գալիս, մինչև հասնում եմ տուն, ժամը լինում է 7:30, 8-ը։ Երկրորդը նրա մասին է, մեքենայի մաշվածության մասին, որը շատ կարևոր է, ես ուղղակի բաց էի թողել, մտքիցս թռել էր։ Ինչքան որ վառելիքի ծախսն է կարևոր, այդքան էլ մեքենայի մաշվածությունն է կարևոր։ Պետք է մեքենայի մաշվածությունն էլ հաշվել ու մինուս անել այդ ձեր այդ քշած գումարից։ Մեկ էլ շատ կարևոր է, ովքեր որ տաքսու մեջ ընդհանրապես չեն եղել, նոր ուզում են մտնեն այս բնագավառ, պետք է հաշվարկ անելիս, ուրեմն իրանք բազմապատկեն ոչ թե 30 օրով, այլ 24 օրով, այսինքն քշեցիր այսօր օրինակ 30,000, մինուս արեցիր քո ռասխոդները, բազմապատկում ես 24 օրով, որովհետև 30 օր պատրիատ աշխատել հնարավոր չի, պետք է լինեն նաև հանգստյան օրեր։ Ինչ ստացվեց, էդ էլ ձեր չիստի բանն է, ոնց որ ասած, դախոդն է։ Իսկ բոլոր նրանց, ովքեր որ ինձ բաժանորդագրվում են, շատ-շատ շնորհակալ եմ։ Լավ մնացեք։